Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը շարունակում է կորոնավիրուսի կանխարգելման միջոցառումները։ Աբովյան քաղաքն է։ Ամենօրյա ռեժիմով հիմնադրամի աշխատակիցները ախտահանում են բոլոր փողոցները, բակերը, շքամուտքերն ու կանգառները։ Սոցիալական խնդիրներից զատ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը առաջնային է համարում քաղաքացիների առողջությունը։ Համաճարակային իրավիճակում բացի քաղաքացիներից ակնկալվող սոցիալական պատասխանատվությունից պետք է առավելագույն կերպով նվազեցնել վարակի տարածման ռիսկերը։ Հիմնադրամի աշխատակիցները հանձնարարական ունեն ջանք չխնայել, որպեսզի քաղաքացիները զերծ մնան աշխարհը ողողած համաճարակից։ Կանխարգելիչ միջոցառումները առաջիկայում ևս կկրեն ամենօրյա բնույթ։ Վաչիկ Գրիգորյան, Էպիկենտրոն։